Հայաստանը Թուրքիային առաջարկել է առաջին փուլով բացել ցամաքային սահմանը դիվանագիտական անձնագրեր ունեցող անձանց համար, սակայն թուրքական կողմը հապաղում է, արձագանքելով Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի համարձակ լինելու կոչին։ Արմենպրեսի հետ զրույցում ասել է արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակը։ Հիշեցնեմ, Չավուշօղլուն նշել էր, թե կուզենար, որ Հայաստանի և Թուրքիայի հատուկ բանագնացները Երևանում կամ Անկարայում հանդիպեն։ Պահանունյանյանի խոսքով հայկական կողմը լիովին համամիտ է համարցակ քայլեր կատարելու անհրաժեշտության հետ, նշել է, որ բազմիցս ցույց են տվել առաջ շարժվելու պատրաստակամությունը, այդ թվում Անտալիայի դիվանագիտական ֆորումին արտգործնախարարի մասնակցությամբ, որպես առաջ շարժվելու ձևը, նշել է տնտեսական էմբարգոյի վերացումը։